Իշխանությունը ՏԻՄ-երը զավթելու նոր նախաձեռնություն է մշակել։ ԿԲ պատգամավորներ Արփի Դավոյանը, Վլադիմիր Վարդանյանը, Վահագն Հովակիմյանը շրջանառության մեջ են դրել նախագիծ, որով առաջարկում են այն համայնքներում, որտեղ ինչ-ինչ պատճառներով համայնքապետեր չեն ընտրվում, հնարավորություն տալ վարչապետին ժամանակավոր պաշտոնակատարներ նշանակել։ Ներկայացվող նախագծով նախատեսվում է, որ եթե օրենքով միավորված համայնքի ավականու առաջին նիստն ավականու լիազորությունները ստանձնելու պահից 20 օրվա ընթացքում չի գումարվում, կամ ավականու լիազորությունները վաղաժամկետ դադարեցվում են, ապա ՀՀ վարչապետը նշանակում է համայնքի ղեկավարի պաշտոնակատար մինչև օրենքով սահմանված կարգով նոր ընտիր համայնքի ղեկավարի լիազորությունների ստանձնումը։ Հիմնավորման մեջ նշվում է, որ 2021 թվականի ընթացքում 45 համայնքում անցկացվեցին ընտրություններ, սակայն մի շարք համայնքներում համայնքի ղեկավարի ընտրության գործընթացը տարբեր պատճառներով ձգձգվեց, ինչը բացասական անդրադարձ է ունեցել, իսկ որոշ դեպքերում շարունակում է ունենալ համայնքների բնականոն կյանքի և բնակչության սպասարկման վրա։